Վիտալի Բալասանյանը, որը նույնիսկ չգիտեմ հիմա Հայաստանի Հանրապետության քաղաքացի է թե ոչ, որովհետև պետք է դա էլ հստակեցնել, շատ աղմկահարույց, սկանդալային ու մի անհեթեթ առաջարկով վերջերս հանդես եկավ, որ Հայաստանի ապագան միութենական պետությունն է ու չգիտես ումը նկատի ունի, ինչ նկատի ունի, որտեղից այդ գաղափարը։ Ժողովուրդ ջան, Հայաստանի Հանրապետության քաղաքական շրջանակներում երբևէ այս միութենական հանրապետությանը միավորվելու գաղափարը երբեք դոմինանտ չի եղել։ Երբեք մեր հանրային տրամադրություններում միութենական պետությանը միավորվելու օրակարգը երբեք առաջնային չի եղել։ Սա կեղծ, ոչ մի հետևանքներ չառաջացնող, ուրեմն օրակարգ է, որը շրջանառություն է դրվում նման կասկածելի մարդկանց կողմից, բայց չգիտես ինչու դառնում է իշխանությունների համար փաթեթավորելու, դա Հայաստանի քաղաքացիներին դրանով վախեցնելու գործիք։